այնքան հանցավոր որ ասում է ժողովրդի արյուն են խմել գերել, որ այս իրավիճակում էլ չունենք մենք բան ասելու։ Ես իրավիճակում էլ չի, մենք ավելի շատ բան ունենք ասելու ու պատժելու, ու դա որ ասում է դա այն իրավիճակ է, որ այդ մարդիկ հեռանալու խնդրենք, մեզտերի խնդրեն ժողովրդին, որ մի բան կօգնեցեք մեզ հեռանալ։ Չնգավ ու ասեցեք, Նիկոլ Փաշինյանին գիտեն 90-ական թվականներից, իր մոտեցումները, իր տեսլակետները, թե Արցախի նկատմամբ, թե Արցախի խնդրի հետ կախված, ընդհանրապես որ ասում է բոլորը գիտեինք։ Այդ մարդը եկավ սաղի մեջով, անցավ, եկավ, դարավ իշխանություն, ժողովրդին այդ աստիճանը եկ էշի տեղ դրել։ Մենք այդքանը գիտենք, այդքանը հասկանում ենք։ Պատրաստա փախնելու, հեռանալու չի, արդեն փախնելու, բայց ահագին ուժերի համար դա ձեր չի տալիս, ես տենց եմ հասկանում։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք վերածնվող Արցախ շարժման համակարգող Հայկական աշխարհ հասարակական կազմակերպության ղեկավար Անաստաս Իսրայելյանին։ Բարև ձեզ, պարոն Իսրայելյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ տաղավար հյուրընկալելու համար։ Պարոն Իսրայելյան, ինչպես գիտենք, ներհայաստանյան վերջին իրավիճակները դեռևս ակտուալ կերպով շարունակում են ուշադրության կենտրոնում մնալ, և մասնավորապես Նիկոլ Փաշինյանը վերջին շրջանում ազգային ժողովի ամբիոնից հնչեցրեց այն մասին, որ 2018 թվականին նա պետք է ասեր, թե Լեռնային Ղարաբաղը պետք է լիներ Ադրբեջանի կազմում, և իր ձախողումն է, որ այդ մասին չի հնչեցրել։ Ինչ կասեք այս ամենի շուրջ։ Նայեք, Արցախի կործանումից հետո այդ մարդը, այդ ազնվորությունը, այդ մարդկերը արդեն արտահայտում է, խոսում է, դա կրկնապատիկ մեզ տալիս է հասկացողություն, մեզ տալիս է այն պատասխանները, որ ինչի համար է եկել ինքը իշխանությանը։ Եթե 18-թվին իրան գալով իշխանությանը, ինքը դրա մասին իմանալով, բայց շարունակել է լրիվ ուրիշ ձևի ներկայացնել հանրությանը, ժողովրդի, առանձնապես արցախահայությանը, որ Արցախը Հայաստանը ու վերջ, գնալով տարբեր ձևերով դեղ իրենքը ժողովրդին դեմ ներկայացնելով, առաջ ներկայացնելով իր հայրենասեր կերպարը, իր ազգասեր կերպարը, այսօրվա իրավիճակում եկանք, որ ասում է, հասանք այն պատասխանի, որ ինքը իր բերանով ասեց, որ ինքը եկել է իշխանություն Արցախը հանձնելու համար, ու դա իրականացրեց, ու հիմիկվա իրավիճակը, որ սպառնում է Հայաստանին, նույն ձևի էլի տրամաբանությունով, մտքերով, էլի խաբելով ժողովրդին շարունակում է Հայաստանի տարածքային ամբողջությունը հանձնման պրոցեսը, ու ես չեմ բանանում, որ մենք ինչ-որ ժամանակ անցնելու է, մեկ էլ այս թվերի մտքերն ասելու, որ ես գիտեի, որ Հայաստանի այս տարածքը կամ այս մյուս մասը այդ էլ պիտի լիներ խոսքի, որ ասում է, Ադրբեջանին, Թուրքի, կամ այս մեկը մյուս, այդ մարդու բոլոր իր այդ 6 տարվա ղեկավար լինելով ժամանակում ոչ մի բար, ոչ մի խոստում, ոչ մի ծրագիր, ոչ մի, որ ասում է, հայանպաստ մտքերը չի իրականացվել, ընդհակառակը հակառակ պրոցեսներն եք տեսնում, հակառակ պրոցեսն եք տեսել, ու ներկա իրավիճակը էլ դա գալիս է ապացուցում, որ ավելի մեծ բանը կործանիչ գործողությունների է տանում Հայաստանի իշխանությունը, Հայաստան, մայր Հայաստանին, որ ասում ասես հենց երկու բառով կձևավորեի այդ միտքը, որևէտև այդ մարդու մասին մենք այլևս բաներ չկարիք չկա շատ մեծ խոսել, երկար խոսելու երկրի ղեկավարը Սուտասանը, երկրի ղեկավարը Դավաճանը, երկրի ղեկավարը, որ ասում է, Թուրք-Ադրբեջանի, Թուրքիայի շահերը պահպանող մարդա, ոչ հայ ժողովրդի, ոչ Հայաստանի, մայր Հայաստանի, որ ասում է, շահերը։ Նրա համար ստեղ հիմիկվա իրավիճակում է ստեղծված, բոլորովիս պիտի մտածենք, ուշադրություն չդարձնելով այդ մարդու, որ ասում է, մտքերնա, խոսքերնա, դա սա խսուտ է, որ հետագայում խանգարենք, խոչընդոտենք չիրականանալու այդ մնացած գործողությունները, ինչ-որ ծրագրերի մեջ կա, որոնք էլի մենք տեղյակ չենք, հանրությունը տեղյակ չի, միշտ մենք տեղյակ ենք կորուստից հետո կամ էլ ինչ-որ գործողության պրոցեսների ընթացքում։
Իսկ պարոն Սահելյան, մի նման հարց ունենք ձեզ. Արցախից բռնի տեղահանված անձանց համար նախատեսված կառավարական ծրագիր կա, որը նախատեսում էր բնակարաններ, հա՞։ Ինչ փուլում է այս պահին գտնվում այդ ծրագիրը եւ ինչ կարծիք ունեն արցախահայերը վերջապես դրա մասին։ Ընդհանրապես ես այդ հարցի շուրջ չեմ պատասխանով չեմ խորանա, ինչի համար, որովհետեւ Արցախ վաճառողը, արցախահայության դավաճանողը 4000 տարի պատմություն ունեցող հայկական Արցախը, որ ասում է հանձնողը, նա չի կար արցախահայության մասին, բնակիչների մասին ինչ որ տենց լավ կամ ինչ որ բարենպաստ ծրագրեր կամ ես մեկ այս մույսը։ Ես այդ ծրագրերի մեջ ուրեմն ուսումնասիրելով եկել եմ, նկատել եմ ու եկել եմ մի եզրակացության, որ այն կետերը, այն մտքերը, որ ինքը փորձել է ուրիշ ձևի ներկայացնել արցախահայությունը, արցախահայության կողմից չընդունվել, հիմի սոցիալական միջոցով, տարբեր ինչ որ բարելավման կարգով ուզում է այն մնացած կետերն էլ իրականացնել։ Առաջին կետը դրա հետ կախված Հայաստանի քաղաքացիություն ստանալու, որ միչև չստանա մարդիկ, տես ինչ որ ասում այլ ինենց սպեկուլյատիվնի բանով մոտեցումա, միչև քաղաքականություն չստանա, որ սկզբնական շրջանում մենք հաշվել ենք, որ մենք արցախցիներս Հայաստանի բնակիչներ ենք, մենք նույն հայրն ենք, նույն որ ասում է, որովհետև Արցախը Հայաստան, դա մի պատմական հողա, հա, ստեղ փորձում է ինքը, տեսել է, որ ինչ որ արձագանքներ մեծամասնությունը չի բանանում, չի ընդունում այդ բան տարբերակը, որովհետև այդ ժամանակահատվածում միչև այսօրվա իրավիճակը ընդհանրապես դեղ չնչին մասը Հայաստանի քաղաքացիություն ընդունել, հա, հիմա այս սոցիալական ծանր իրավիճակ արցախահայության այս ներկա ժամանակները ինքը իր կողմից, իր շրջապատի կողմից փորձում են մի ուրիշ ձևի խափելով սոցիալական այդ մոտեցումներով արցախահայությանը այն մյուս կետերը լրացնելու համար։ Դրա համար ես ընդհանրապես արցախահայությանը նորից էլի կոչկանայի չվրազել ու չշուտ չհամաձայնվել այդ ծրագրերի իրականացման, որովհետև այդ ծրագրերի իրականացումը ընդհանրապես լինելու է արցախահայության արցախի պետականության, Արցախ լինելու հասկացողության հարցը փակման վերջի կետը։ Ույս այդ ծրագիրը իրականացնելուց հետո ընդհանրապես մեր Արցախը լրիվ մոռանալու ենք ու այդ ծրագրից օգտվողներն էլ, ես ասեմ ձեզ, որ շատ խորը ուսումնասիրեք, դեղ կա հետագա պրոցեսների ընթացք, որ այդ հարցերին ամեն մեկը բան եք անելու, մի վրազեք, ես հաշվում եմ այս ծրագիրը կամ էլ այդ իշխանության կողմից, կառավարության կողմից ներկայացրած այդ բանը նվաստացուցիչ ու մի հատ խայտառակ ծրագիր։ Մենք արցախահայությունս այս ծանր ժամանակները անցնելով, այս հայրենիք կորցնելուց հետո մենք պիտի շատ զգուշ լինենք այդ որոշումներ կայացնելու համար, բոլոր քայլերում, բոլոր տարբեր քայլերում էլ նույն ձևի ուշադիր լինենք, որովհետև մենք գործ ունենք այն իշխանության հետ, այն ազնվորության հետ, որոնք մեզ թողել են անտուն, անհայրենիք։ Նորից եմ ասում, մեզ այս իրավիճակը հասցնողը չի կարող մեր համար, արցախահայության համար լավ բարենպաստ ինչ որ կարգավիճակի կամ էլ ինչ որ ծրագրերի իրականացման դասախ սուտ է, ղեկրի ղեկավարը սուտ ասան լինելուց մենք չենք կարա գանք ինչ որ մի հատ, որ ասում եմ, քննարկման կամ էլ եթե կլինի, ուրեմն պիտի արցախահայության կողմից մեծ լայն քննարկումներ տարբեր շերտերում, հետո գա ինչ որ որոշման, որ լսի այդ մարդկանց արձագանքները։ Ստվերային կան ինչ որ կազմակերպություններ, որոնք էլ նույն ձևի եղել են Արցախում իր կողմից, այդ որ ասում է ներկայացած դամ էս մեկը մյուս, նույն էլ ստեղ ստվերային հանդիպումներ են կազմակերպում ինչ որ փոքրաթիվ մարդկանց արցախահայության հետ, որի հանդիպման ժամանակ էլի լիովին չեն բանանում, տոյս բարձաբանում ծրագրերի այդ ամբողջ
հա, ամբողջ այդ իմաստը ցույց տալու համար, որ եղել է հանդիպում Արցախահայության հետ, եղել է որոշում հանդիպումից հետո, դասախսուտ է։ Մենք գիտենք այդ տվերային Արցախի կողմից ներկայացուցիչներին, ու ես այսօր, որ ասեմ, իրանց հետ կզգուշացնեմ, որ դուք լինելով Արցախում այն ժամանակահատվածում, դուք դեղ գիտենք դուք ովքեր ենք, ոնց եք ձեզ դրսևորել, ու չփորձեք ստեղ Արցախահայության այս տանջված, տարապած այս ձևի իրավիճակում հասցրած ժողովրդին օգտագործեք կամ վերցնեք էլի ձեր շահերի, առաջնայի ես ասում եմ, դա իրան շահերն է, ձեր շահերը կամ ձեր կյանքի բանը բարելավելու համար ժողովրդին զոհ դարձնեք։ Այս ինչ ծանր ժամանակներ կա, թե մեր Արցախայության մեջ, թե ընդհանրապես մայր Հայաստանում մեր ժողովրդի, հայ ժողովրդի հետ կախված, ժողովրդ բոլոր այս իրավիճակ, բոլոր այս գործողություններնա, բոլոր այս ծանր ժամանակներնա, Ստալիովին ժամանակավոր բանա, գալու անցնելու է, ղեկավարությունը չի լինում վերջնական, էլ, то есть տենց որ ասեմ անժամկետ, սա գնացող եկող ազնվորություններն են։ Մենք պիտի սպասենք, մենք պիտի սպասել ոչ թե ձեռներս լվանք կողքին կաղնենք, պայքարով է, թե աջակցելով է, թե բոլոր միջոցների, միջոցառումների է, թե աշխատելով, որ այս իշխանությունը կամ այս ղեկավարները շուտ վրընդվեն, ռադները քաշեն, որ գա նորմալ տրամաբանող ազգասեր, հայասեր մարդ, որ այդ ժամանակվանից արդեն մենք կարանք մեզ բանանենք այդ մարդկանց հետ հանդիպելու, քննարկելու, թե Արցախահայության հետագա, որ ասեմ է, իրա կարգավիճակի, ժողովրդի իրավունքների հետ կախված, թե Արցախի հարցի շուրջի իրավունքների հետ կախված քննարկումներին։ Ներկա իրավիճակում ես գտնում եմ, որ դա անհնար իմ բանա, որովհետև մենք այդ մարդկանցից տուժված, այդ մարդկանցից ձեռով հանձնված, այդ մարդկանցից ձեռով մեր հայրենիքը կորցրած ժողովուրդ ենք։ Մենք պիտի շատ զգուշ լինենք, որովհետև Հայաստանի թե քաղաքական դաշտում, թե իշխանության կողմից ես շեշտեմ, որ Հայաստան պետություն, գոյություն ունի, ուժը Հայաստան, ես հավատում եմ, որ լինելու է, ներկա ժամանակ հիմի աշխատում է սենց կոչված պետության մեջ մաֆիոզական ստրուկտուրա, որոնք մենակ իրանց ասացն են առաջտանում, մենակ իրանց տեսլակետն են հաշվի առնում, ու բոլոր դրանց մեջ, բոլոր առաջարկների, գործողությունների, պրոցեսների մեջ մենակ շահ, մեկ էլ փող, ուրիշ ոչ մի բան չկա։ Սրանք հայրենիք ծախող են, սրանք հարազատ ծախող են, սրանք արյունոտ ձեռքով մարդիկ են, սրանց համար արյունը, դա ոնց որ վերջի ժամանակները Բագրատ Սրբազանն ասում, դա իրանց ոնց որ էլ միշտ եղել է երևի, մի ավելի բան է, ավելի մեծ մասշտաբներով է, արյունոտ փող են ուտում, արյունոտ ձեռքերով իրանք ամեն գործողության մեջ իրանք արյուն են տեսնում, ու մենք արցախցիները անցել ենք իրանց, որ ասում է, այդ բոլոր այդ նախատեսված ժամանակահատվածում լավ ձևի ներկայացրած, լավ ձևի տենց բարելավելու, ու մի օրվա մեջ մենք տեսանք, որ դա սաղ սուտ է, ու եկանք հասանք այս իրավիճակին, ուզում եմ ասեմ, չհավատակ։ Իսկ պարոն Իսելյան, դուք ինքներդ եւս մասնակցում եք Բագրատ Սրբազանի նախաձեռնած շարժմանը, եւ արդյոք կարող ենք ասել, որ կա այն հարցի պատասխանը, թե ինչպես են իրենք վերադարձնելու Արցախը եւ մասնավորապես Արցախահայությանը իրենց հայրենիք Արցախ։ Նայեք, ես այդ հարցի մի քանի անգամ պատասխանին անդրադարձել եմ, բառացիորեն իմաստը ինքը խոսքի որ սենց վերցնում ես, ոչի ասում, որ իշխանափոխություն լինի, Արցախը վերադարձնենք, գնանք, այս մեկը մույս, իմանալով մեր այն ամենաբան թշնամին ադրբեջանցին, թուրքը, որ տենց հեշտ, որ ասում է, Արցախը հետ վերադարձ չի լինելու, բայց բարի բուն իմաստը ինչի մասին է խոսում դեղ, որ մենք մեր մեջ արտնացնում ենք, հուզորացնում ենք հույսն ու հավատը հետ վերադարձի, մենք մեր մեջ արտնացնում ենք մի մեծ ուժ, որ մենք բանանելով, համախմբվելով, այդ ուժը համախմբվան, որ միշտ բոլոր մեր պայքարների, կռիվների ընթացքում տվելա հաղթանակներ,
այդ դրա մասին եմ իդքը գնում, այդ դրա իմաստը այդ ասացի դրա, ես տենց եմ ունթունելի, որհետև իրականությունը, որ ուսումնասիրում ես, տեսնում ես հիմիկվա իրավիճակում, պիտի ուժեղ լինենք, ուժեղ լինելով ունենալու կարգավիճակն է, թե Արցախի հետ վերադարձի կամ էլ մնացած քննարկումները, մեկ ունենալու եք հնարավորություն որպես ուժեղ պետություն, որովհետև պետության գլուխ, որ լինում է հայրենասեր, նվիրված, ուժեղ ղեկավար, ժողովրդի մեջ ընդհանրապես քանի ժամանակահատված է պետք, որ ժողովուրդը հակառակ բանը հասկանա, որովհետև այստեղ հայ լինելի հասկացողությունն է, որովհետև այստեղ ընդհանրապես արցախցիները, արցախողը մենակ արցախցիներին չի, մենք ժողովուրդս, մենք եկող անցնող ենք, ժամանակ է ընթացքում ապրող, անցնում գնում ենք, բայց հողը, հայրենիքը ինքը միշտ մնում է, ոնց որ մեր անցյալներն են ապրել, հետո մեզ փոխանցել հայկական Արցախ, նույնն էլ այն տղերքը, որ իրենց զոհաբերել են բանանելով, որ ասում մարտի դաշտում կյանքը իրա զոհաբերելով, հասկացողությամբ, որ Արցախը մնա հայկական, իմաստը ստեղ տարբեր է, ոչ թե արցախցիների համար, այլ հայկական մնալ, որովհետև այդ խրամատում կռվել է հայը, չի կռվել մենակ արցախցին, այդ խրամատում կռվել է բոլոր, որ ասում է տեղամասերից, բոլոր, թե Սփյուռքից, թե տարբեր Հայաստանի շրջաններից կռվել են բոլորը մի խրամատի մեջ, դա եղել է կռիվ հանուն հայության, եղել է կռիվ հանուն Արցախը հայկական թողելու, հայկական մնալու, Արցախի պատմությունը 4000 տարի ունի, հայկական Արցախը 4000-ից ավել տարի ունի իր պատմությունը, դրա համար այսօրվա իրավիճակում Բագրատ Սրբազանի ասած այդ մտքերը, այդ բառերը իմաստը դա խորքային բովանդակություն ունի, որ մենք հույս ու հավատով մեր մեջ արտնացնելով այսօրվա իշխանության հայմատաբար Արցախի հարցը ուզում են փակեն, ամեն ինչ անում են Արցախի բառը չօգտագործեն, Արցախի հանրապետությունը, սա հակառակ պրոցեսն է, որ մարդկանց մեջ, ու ես ձեզ ասեմ, ահագին տենց բանա, ուժա առաջացել մարդկանց մեջ, ահագին հույս ու մեծ հույսը հավատա առաջացել այս շարժման հետ կախված այդ Արցախ վերադառնալ կամ Արցախը հայկական մնալու, բայց ստեղ ինչ կա, այս ամեն ինչը դա ժամանակավոր ընթա, մեկ 30 տարի ադրբեջանցից նվաստրացրած պահել ենք, հաղթանակով ենք, չէ պահել, 30 տարի մենք ունեցել ենք ազատ Արցախ, որ ասում է ուժեղ Հայաստան, հա, 30 տարվա ընթացքում մեր մեջ մի հատ կասկածել չկար, որ Արցախը կարող է ինչ-որ ժամանակ կամ օր գա, որ մենք Արցախ չունենանք կամ էլ Արցախը, ու տենց էլ շարունակվելու է, այսօրվա իրավիճակը դա ժամանակավոր բան է, հզոր երկիր ունենանք, հզոր ղեկավար ունենանք, հակառակ պրոցեսն է գնալու, մենք գիտենք ինչի համար ենք կռվում, մենք գիտենք ինչի համար ենք պայքարում, այսօրվա իրավիճակում էլ այս պրոցեսների մեջ, որ ահագին Արցախահայությունն է մասնակցում, մեր մասնակցելու նպատակը հայրենիք ունենալն է, մեր Արցախահայության այսօրվա այս պայքարի մասնակցելու նպատակը Արցախի վերադարձի հույս ու հավատն է, թող ոչ մեկը չասի այդ սուտ մուտ մտքերով, որ Արցախահայությանը էս են ասում, են ասում, կամ ինչ-որ փողեր են բաժանում, ժողովուրդ ինչ փողի, մենք հայրենիքի համար ենք, մենք ինքներս հայրենիքի համար ենք գնում պայքարելու, ինձ մեկը փող պիտի տա, որ ես գիտակցեմ, որ գնամ ինչի համար, էդի սուտ մանիպուլյացած կեղտոտացնելու կամ այդ շարժմանը ինչ-որ խանգարելու կամ թուլացնելու բաները, հետո այն մարդիկ, ով դրա մասին խոսում են, իրանց մարդ լինելն են ասում, որովհետև իրանց մոտ բոլոր հարցերի լուծումը եղել է միշտ փողի միջոցով, փող տալով, փող առնելով, փողը մեկին, նույնն էլ իրանք իրանց գալ է իշխանությանը, դա եղել է սաղ այդ ձևի, դրա համար իրանք հիմիկվա իրավիճակում տարբեր աշխարի կենտրոնների զոհ են դարել, տարբեր աշխարի ղեկավարների կամ կառույցների զոհ են դարել, բայց զոհ են դարել ինչի, զոհ են դարել փողի համար, փողը այդ մարդկանց մեջ ամենաառավելն է, քան խոսքի հայրենասիրությունը, քան խոսքի, որ ասում սրբությունը, քան խոսքի տանք, սաղ վաճառած, եթե դու քո գալիս ես Եռաբլուր կամ Արցախում գտնվելու ժամանակ գնում ես, են ծաղիկներ ես դնում, են զոհված
տղորս գերեզմանին, դու դրանից հետո գալիս քո մոտեցումներով գործողության պրոցեսներում ոտնահարում կամ էլ հանրությանը ներկայացնում, որ հանուն ոչնչի կամ ես մեկը մյուս, դուք պատկերացնում եք ինչ ահավոր իրավիճակի մեջա խոսքի հիմիկվա մեր հայ ազգը այս ձևի ղեկավար ունենալու համար, ես որ ասում եմ, այնքան վիրավորանքներ են ասում հանրության կողմից, ժողովրդի կողմից չեն էլ վիրավորում, որովհետև իրանց համար ինչ էլ ասես, չասես, փողը բանանում, դրա համար այդ միտքը, որ ասում են, այդ փողի հետ կախվածը, բա մենք փողի զոհն ենք դարել, բերել հասցրել են մի իրավիճակում, ազատ գնում է սահմանամերձ գյուղերում ժողովուրդ հետ հանդիպելով, միանգամից փողի մասին է խոսում։ Քո հայրական պատմական, որ ասում է, սրբության տունը, այդ հողամասը, ասում է փողը, միանգամից փողը առաջարկում։ Դուք պատկերացնում եք դա ինչա։ Նույնն էլ մեր արցախահայության հետ, փորձում են այդ սոցիալական մոմենտներով, այդ սուտ սոցիալական մտքերով շեղել կամ ժողովրդին սկսել առնել կամ ես մեկը մյուսը։ Ու մենք այսօրվա իրավիճակը մեր պարտության առաջին, որ ասում է, կետում գծում այդ դա է եղել, որ մենք զոհված էին, եկել է ժամանակաշրջան, ժամանակահատված, որ երեխան զոհվում է, ունի գին դրան, ծնողին փող են տալիս դրա համար, տունը թուրքը վերցնում է, դրան փող են տալիս դրա տեղը, նույնն էլ վերջում էլ ինքն էլ հայրենիքը ազատ ծախել է, փողը ազատ ծախում է, որովհետև ամեն ինչի մեջ առևտուրը, այս սպեկուլանտները, սրանք ղեկավարներ չեն, սրանք սպեկուլանտներ են, սրանք իրանց այդ ֆալշիվի պատրիոտիզմով, բանով, խոսելով, մտքերով, որ ասում է, մարդկանց բերում են մի հատ իրավիճակում, որ այդ իրավիճակում այդ մարդկանց ուրիշ ընտրանքեր չունեն, բայց խաբելով բերում են այդ կետին ուրիշ բարերով, ուրիշ մտքերով։ Իսկ օրինակ պարոն Իսայելյան, ընդհանրապես ինչպես կգնահատեք շարժման ընթացքը և ինչու ձախողվեց իմպիչմենթը։ Նայեք, շարժումը սկզբնական օրերից ասեմ, ես ակտիվ մասնակցում եմ ու միջև օրս էլ մասնակցում եմ ու շարունակելու եմ մասնակցել, այդ քննարկելու թեմա չինչի համար, որովհետև միայն այդ շարժումն է, որ մեր մեջ, նորից եմ ասում, արտնացրել է հույս ու հավատ, միայն այդ շարժումն է, որ մեր մեջ մեծ ուժ է արտնացրել, առաջի հերթին մարդ լինելուց, երկրորդը հայ լինելուց, երրորդը հայրենասեր լինելուց, չորրորդը սրբությունները առաջնային, որ ասում է, սկզբունք, մարդկային սկզբունքով ինքը իր իմաստով, տոյս դեղ ենքան նրբություններ կա, որ մեծ ժամանակահատվածում այդ պակասությունը կար մեր հանրության մեջ, այդ իրար հետ, որ ասում է, սերով, հարգանքով, հայ լինելով, մենք իրար չենք ճանաչում, բայց մենք պիտի իրար նկատմամբ հարգանքով, սերով լինենք, որովհետև մի ազգի ներկայացուցիչ ենք, շարժումը մեծ գործ, մեծ բան է արտնացրել մեր հանրության մեջ, որ երկար ժամանակ, նորից եմ ասում, համ այդ պակասությունը կար, համ դրա կարիքը կար, որ մենք նորից վերածնվենք, ինչի համար են դեռ բարեր շեշտում, բան անդադար ամեն մին շարժման, ամեն մին հանրահավաքի ժամանակ ինքնամաքրվել, վերածնվել, ինչի համար եմ ես այս շարժումը, վերածնվող Արցախի շարժումը ձևակերպել վերածնվելու իմաստով, որովհետև նույն տրամաբանությունը, նույն պակասությունը, նույն խնդիրները մենք ունեցել ենք Արցախում, ես դեղ միշտ ասել եմ, ժողովուրդ, մենք նորից պիտի վերածնվենք, մենք նորից պիտի ինքնամաքրվենք, վերածնվենք, որ մենք կարողանանք այն հիմքը, որ սկզբունքային հիմքը դնենք, որ դրանից կարանք մենք հաջորդական թե քայլերա, թե գործողության պրոցեսներնա, որ ասում եմ, բանանենք հանուն հայրենիքի, հանուն մեր համար, հանուն Արցախի փրկության համար, դրա համար այդ շարժման հետ կախված, որ ասում եք, այդ մեծ գործողության, մեծ պրոցեսներ ինքը արտնացրել ժողովրդի մեջ, ես ամեն ձևի դա գնահատում եմ ու ամեն ձևի ես ողջունում եմ ու իմ անհրաժեշտություն մասնակցելն է, թե որպես հայ, որպես արցախահայ, ես միշտ առաջնագծում եմ ելնելու այս պայքարին, բայց ընթացքային պրոցեսը, որ ասում եք այդ ինպինչմենտի հետ կախված մոմենտը, ուրեմն ես ձեզ ասեմ, ստեղ ունենք բացի Բագրատ Սրբազանից, ես այդ շեշտումը անելու եմ, որովհետև
բոլորս մենակ հավատում ենք Բագրատ Սրբազանին, բոլորս մենակ հավատում ենք, որ Բագրատ Սրբազանը այդ թե մտքերով է, թե բարերով է, թե գործողության պրոցեսներով է, սկզբունքային բանից չի շեղվել ու դա մեկ տեսել եք, նկատել եք, դրա հետ դրա համար մենք ավելի ենք հավատել, ավելի այդ հույսը մեր մեջ ավելի ուժեղացել։ Բայց ես ձեզ մի բան ասեմ, սկզբնական շրջանում էլ, որ ինքը փորձում էր ու բոլոր այդ քաղաքական ուժերի հետ կախված, թե տարբեր ակտիվիստների հետ կախված, թե տարբեր մարդկանց այդ, որ ասում է, տենց ասենք, հայրենասիրական բանը տանող, այդ ոճը տանող, այդ գիծը տանող, ինքը սկզբից մի հատ դաշտ է ստեղծել, որ միասնության դաշտ լինի։ Այդ միասնության դաշտում մենք սաղս էլ գիտենք, որ ամեն ձևի մարդ է եկել, միացել այդ շարժման, բայց շարժման ընթացքում ես ինքս մեկս նկատել եմ, որ այդ մարդկանց միանալը դեղ կամ գալը դեղ տարբեր գործողության համար են դեղ իրանք, որովհետև Բագրատ Սրբազանը, եթե դուք նկատել եք, իր ելույթների, բարերի մեջ ինքը գիտակցում է, ինքը տեսնում է ու միշտ արձագանքում է, չփորձեք սենց, կամ արեք սենց, կամ այս ձևի արեք, կամ այս ձևի, բայց ոչ այս ձևի, դա սաղ նկատվում է։ Այդ ժամանակահատվածում, որ ամսինից սկսած է, մեծ հանրահավաքից սկսած, դեղ տարբեր առաջարկների քննարկումներ, հետո փոխվեց ուրիշ առաջարկների քննարկումներ, հետո փոխվեց ուրիշ մտքեր, ուրիշ ձևի էս մեկը մյուսը, ինքը դա սաղ գիտակցում էր, ինքը արեց այն, որ դրանց մոտ ոչ մեկի մոտ չստացվեց, այսքան ժամանակահատվածում ոչ մեկի մոտ չի ստացվել հանրության ժողովրդի մեջ այս ձևի հավատք հույս արտնացնի, ոնց որ Բագրատ Սրբազանը ինքը այս շարժման հետ կախված։ Բայց այդ ընթացքում ինքը բարերի, որ ելույթների ժամանակ ինքն էլ չէր սպասում, որ այն մարդիկ, որ աջակցման բան են անում, տույժ քայլ են անում իր նկատմամբ, որ պատրաստ ենք աջակցելու ու այն մարդիկ, այն ուժերը, որոնք համաձայնություն են տվել, որ այս Սրբազան պայքարը բոլորիս համար, որ ասում է, մի պայքարա, որովհետև բոլորն էլ, որ ում լսում ես, քննադատում են իշխանությանը, քննադատում են հիմիկվա այդ ազնավորությանը, որը բերել է, հասցրել է ցավի դարդի մեր ազգին, հա, բայց այս ժամանակահատվածում ահագին բան պարզվեց, ահագին մարդկանց երեսներ բացվեց, որ սուտը կեղծիքը դա ամեն մարդու բան չի, ասողը բարի տեր պիտի լինի, ասող բար մարդ, որ օգտագործում է նույն բարեր ուրիշների մոտ, ինչի չենք մենք ոգևորվում նրանցից, որովհետև հենց սուտը կեղծիք տանողներն են դա օգտագործում, բայց գործնական իրավիճակում կամ շարժման ընթացքում մենք դա հոգեպես հասկացանք, մարդը որ ասում է, ոչ թե մենք իրան բարերին ենք լսում, մենք զգում ենք, ոգևորվում ենք, որովհետև գիտենք, որ այդ մարդը այդ մարդն է։ Այդ պրոցեսների ընթացքում ես մի քիչ երկար եմ հարցի պատասխանը տալիս, տարբեր տեղերից գալով, որ այդ ինպիչմենտի հասկացողությունը, ուրեմն բոլորի մոտ դիտակցել ենք, որ դա չի լինելու, չէ՞, բայց ինքը այդ քայլին էլ գնաց, ոչ թե ինքը իր, այլ հանրությանը ցույց տալով, հանրություն իմ բարերիս մի լսեք, դուք ինքներդ տեսեք, դուք ինքներդ գիտակցեք ու դուք ինքներդ էլ ձեր մեջ գիտակցաբար որոշումներ կայացրեք, որտեղ է սուտը, որտեղ է կեղծիքը ու որտեղ է մեր պայքարի, որ ասում է, սրբազան հիմքը։ Հա, այդ հարցի պատասխանը ես այս ձևի ձևակերպելով ներկայացնեմ, որ բոլորս էլ տեսանք, հետո իմպիչմենտը, բայց իմպիչմենտ անողները, բայց իմպիչմենտ ներկայացնողները, ձեզ չունեիք պլան Բ, կամ չգիտեիք, որ կան խոսքի չեն գալու, որ միջև էլ արձագանքում էիք, որ ԿՊԿ-ները չեն գալու, միջև իմպիչմենտներ, դետորներ նշանակելուց ասում էիք, չէ՞, ձևի համար էր, թե ցույց տալու համար էր, թե դուք այնքան եք թույլ կամ դուք այնքան եք, որ ասում եմ, այդ համակարգի հետ մի ձևի բանարած, այդ իրավիճակի հետ հաշտված, թե այդ իրավիճակի հետ կամ ոչ ոք չի, մեր համար ոչ թե հարցի պատասխան չկա, դա ավելի վատ բանա, որ մենք տեսնում ենք հանրությունը, դրա համար առիթավորված ելույթներ են ունենում ամբիոնից, դրա համար
որ ասում է այս խոսքի համար էլ նենց որ ասում է հաբրգված բարեր են օգտագործում հանրության նկատմամբ հենց առաջ հերթինել այդ անձնավորությունների խոսքի որտեղ կա բայց պատասխան չկա որովհետև իրանք այդ ինչի՞ց է գալիս իրանց մոտ այդ ոգևորությունը որ դեմը դնող չկա, որ ուժ չկա, որ իրան ստիպի, որ ուժ չկա, որ իրան, որ ասա, բայց այդ մարդիկ այնքան հանցավ գործություններ ունեն առած, այնքան հանցավ, որ ասում է, ժողովրդի արյուն են խմել, կերել, որ այս իրավիճակում էլ չունենք մենք բան ասելու։ Այս իրավիճակում էլ չի, մենք ավելի շատ բան ունենք ասելու ու պատժելու, ու դա որ ասում է, դա այն իրավիճակ է, որ այդ մարդիկ հեռանալու խնդրենք մեզ դիտի խնդրեն ժողովրդին որ մի բանկ օգնեցեք մեզ հեռանա կամ էլ ուզում եք ինչի որ աս բայց նայեք ո՞նց են իրաց դրսել այդու մեղ քնա դա ժողովրդի մեղ քնա դա բայց ժողովուրդն էլ կա չէ՞ էլի տարբեր շերտերում տարբեր տեղեր հույս ու հավատա չէ՞ դրա հետ կապում դրա համար էս շարժումը ամենամեծ ամենաուժեղ շարժումներից մեկն է ու այսօրվա իրավիճակում էս շարժումը ինքը գնալով ավելի մեծ զորանալու որովհետև ստեղ Որակը փոխվելու։ Որակը փոխվելու համար ժամանակ է պետք։ Բոլորը գեղեցիկ խոսքերով, որ ասում է, բարերով, գեղեցիկ ձևի ներկայացնելով եկել եք շրջապատել եք Բագրատ Սրբազանին։ Ասում եք, «Սենց է, այս մեկը իմ»։ Բայց մի ինչ որ ժամանակահատվածում անհետացան ահագին մարդիկ իր շրջապատից։ Իրանք են իր հարցի պատասխանները տալիս։ Այդ ժամանակահատվածը դրա համար էր պետք, որ գար ասներ ամեն մարդ որտեղ շատ խոսում էր, շատ բաներ անում, ինքը իր վիճակի հետ արդեն ցույց տվեց ով ինչ է, ով ինչի համար է, որտեղ ու ինչ տեղում լինելու ժամանակ էլ ինչ դերակատարություն է կատարում։ Իսկ ինչպեսի այլ ընտրանք պետք է առաջարկվի Հայաստանի կողմից, եթե հնարավոր լինի հեռացնել Նիկոլ Փաշինյանին։ Նայ, Նիկոլ Փաշինյանը ինքը իր գլխով թե ասես գիտենք Նիկոլ Փաշինյանը ով է։ Հիմի Նիկոլ Փաշինյանը իր իշխանության գալով մենք գիտենք, որ ինքը իր գլխով չի եկել։ Ինքը այդքան չունի ոչ ուժ, ոչ խելք, ոչ ինչ որ այդ աջակցությունների միջոցով է չէ՞ եկել հասել։ Եկանք մի հատ համոզմունքի, որ այն ժամանակ իշխանության կողմից աջակցություն չլներ, ինքը չեր կարողա հասնել իշխանության գլուխ։ Գիտենք դրա մասին, դե գիտակցում ենք, գիտենք Նիկոլ Փաշինյանը հո մի օրում չընկավ ու ասեց, Նիկոլ Փաշինյանին գիտեն 90-ական թվականներից իր մտածումները, իր տեսլակետները, թե Արցախի նկատմամբ, թե Արցախի խնդրի հետ կախված, ընդհանրապես, որ ասեմ, բոլորը գիտեին։ Այդ մարդը եկավ սաղի մեջով անցավ, եկավ դարավ իշխանություն։ Ժողովրդին այդ աստիճանը եք էլ շիտեղ դրել։ Մենք այդքանը գիտենք, այդքանը հասկանում ենք։ Հիմի մի բան եմ ուզում հասկանամ։ Այս մարդու հեռանալը, ում է խանգարում հեռանալը։ Ես գիտեմ, թե Նիկոլ Փաշինյանը այսօր կամ վաղը կամ մի ժամից հետո ինքը պատրաստ է փախնելու, հեռանալու չի, արդեն փախնելու։ Բայց ահագին ուժերի համար դա ձեռ չի տալիս։ Ես տենց եմ հասկանում։ Որովհետև այս շարժման ընթացքում, եթե մենք ամբողջովին հայ ազգով ամբողջովին միջև վերջի մարդս գայինք աջակցեինք այս շարժման բանը, սրբազան շարժմանը, մենք շուտի այդ հարցը կլուծվեր։ Դրա համար որ բարեր են շեշտում, բարձյուրների վրա կաղնածների մասին եմ ասում, այն դիվանների նստած բաներ, առաջարկներ գրողների կամ էլ խորհուրդ տվողների մասին է խոսքը գնում, սփյուռքահայության մի մասը ընդունում է էսի նորմալ, մյուս մասը ընդունում է, որ ոչ նորմալ, այս համախմբվածության պրոցեսի մեջ չկար այն համախմբվածությունը, որ շատ շուտ կար ժամանակում հարցը լուծվեր։ Դրա համար շարժումը մի քիչ ձգձգվեց, բայց ինքը ունի շարունակական բան, նորից եմ ասում, որակը փոխվելու է։ Այս շարժման որակը, խումբնա, թե ինչ է, այս մեկն է, մյուսն է, դա փոխվելու է ու գալու է հասնի նպատակի, մինը այդ օրը լինելու է, սրա հերացումն էլ լինելու, բոլոր այս վրաս մարդարության, տոյս ես սկզբունքներն է, մեր նպատակն է վրաս այս շարժման, ինքը գալու է այդ կետին հասնի, ես անդրադառնում եմ պրոցեսի ընթացքում,
ինչ ձևի է սկսել ողջունելի ամեն ձևի ինչ որ տարբեր տեղերից տարբեր որ ասեմ ուժերի կողմից աջակցելով այս մեկը մույսը բայց ընթացքում ցույց տվեց որ կան թե ազնվորություններ կան թե ինչ որ ուժեր որոնք ոչ բանով են ոչ մաքսիմալ կամ սենց չեմ էլ ուզում այդ բառը ասեմ, որովհետեւ միջև հələ հիմիկա ժամանակը չեմ հավատում, որ դենց էլ կարող է լինի, բայց դրա նկատմամբ կասկածանքներս ավելի է շատանում հստակում, որ չեն էլ ուզում, որ այս ազնվորությունը հեռանա։ Դրա համար ընթացքային ժողովուրդն աստեղ պայքարի առաջնագծում, դրա համար ժողովրդի ուժով մենք պիտի Բագրատ Սարբազյանին օգնենք, որ ինքն էլ ինքնա մեր մեջ արտացրել հույսը հավատ։ Ժողովուրդ մենք պիտի ավելի շատանանք իրակով, որ ինք ունենա այդ ուժը, որ բոլոր այդ մարդկանց էլ հնարավորություն լինի տեղները նստեցնելը ու իրական հարցը, իրական այս պայքարի բանը հասնի իր հաղթանակի կետին։ Եվ վերջին հարցը Սլավոն Իսրայելյան, տեսեք վերջին օրերին ցույցերով պայմանավորված թվով բավական շատ արցախցիների նաև ձերբակալեցին, այս ամենի մասին նաև Նիկոլ Փաշինյանը հնչեցրեց ազգային ժողովի ամբիոնից։ Ինչպես կմեկնաբանեք այս ամենը ձեր տեսակետից։ Նայեք, ես սկզբից ասեցի, բոլոր արցախահայության պայքարը, այս առաջնագծում պայքարելու իմաստը հայրենիք ունենալն է, հայ մնալն է, մեր իրավունքները չոտնահարելն է, Արցախի Արցախ հասկացողություն, Արցախի հարցը չթողնել փակելն է, Արցախի նկատմամբ, Արցախի ժողովրդի նկատմամբ այդ վերաբերմունքի, որ ասում է այդ ատելության կամ այդ բանի վերաբերմունքի բաննա, որ մենք մի ազգ ենք, մի ժողովուրդ ենք, մեր արցախահայությունը այս ինչի համար մեծ ակտիվություն ունեցել այս պայքարի շարժման պայքարի առաջնագծում, որովհետև նորից եմ ասում, մենք գիտենք ում դեմ ենք գնում, ինչի համար ենք գնում, մեզ պետք չի մեզ բացատրեն, մեզ պետք չի մեզ գան ասեն ինչ այն ճոցը, մենք ինքներս գիտենք ու մենք մեր պայքարով ժողովրդին ենք ցույց տալիս, որ ժողովուրդ այսպես մեզել են խափելով բերել հասցրել անտուն հանհայրենիք, մեզ նայեք ու թող դա ձեր համար լինի ցավալի օրինակ, եմ ասում ցավալի օրինակ լինի, որ հավատակ, որ չհավատակ այս հիմարին, որովհետև մենք ինչքան շատ ենք մասնակցում այդ պայքարին, այս շարժմանը, այնքան դրանով ընդհանրապես հայ ազգի մեջ, հայության մեջ ավելի մեծ է արթնանում այն իմաստը, որ առաջին դուզված ժողովուրդը, եթե գնում եք մասնակցում, եթե մենք առաջնագծում ենք, դա բոլոր հարցի պատասխաններն է։ Ինքը ինչի համար է մեծ մտավախություն արցախահայության նկատմամբ, որովհետև մենք վախ չունենք, մենք ամեն ինչ կորցրել ենք, մեզ վախցնելու բանտում նստեցնել, փակել, ծեծել 30 տարի ժողովուրդը այն կռիվների, այն պայթունների, այն իգնատերների, թե այս մեկ այս ամեն ձևի զենք զինամթերքի, որ ասում եմ, օգտագործած բանով անցած ճանապարով անցած մարդիկ են։ Ինչ վախի մասին եք խոսում, ծեծել արցախահայության մասին, արցախահայությանը էդի վախ չի, մենք մեր հայի տեսակ լինելով արցախահայությունը միշտ մեր ժամանակահատվածում միշտ եղել եք նվիրյալ, նվիրված, կային արցախահայության մեջ էլի որ ասում է սրիկաներ, կային արցախահայության մեջ փողի զոհ դարած որ ասում է հիմար ազնվորություններ, որոնց շնորհիվ Հայաստանի իշխանությունը կարողացել է արցախահայության մեջ Արցախում էլ պարակտել մտցնել, ատելություն մտցնել, էսի իր ձեռագիրն է, էսի բոլորը իր ձեռագիրն է, արցախահայության մեջ այն ժամանակահատվածում, այս վերջի ժամանակահատվածում 20 թվի կռվից հետո էլ մենք ունեինք հնարավորություններ Արցախը պահելու, ունեինք հնարավորություն Արցախը ինչ որ այդ որ ասում է հետաձգելու այդ հարցը կամ ինչ որ ճանապարհային ուրիշ քարտեզներ քննարկելու կամ որոշում կայացնելու, բայց այս sense արագ ձևի ոնց որ ինքը հիմիկվա գործողության process-ներն են անում, դա մտավախություն է, չէ՞ որ արագ ձևի է անում, որ մարդիկ չհասկանան այդ ժամանակահատվածում, չկարողանա ինչ որ ուժ արտանա, որ խոչընդոտի խանգարի։ Նույն process-ը եղել է Արցախում, նույն ձևի, որ նկատել է ինչ որ հակառակ ժողովրդի մեջ գնում է ինչ որ բան, դեղ տարբեր ժամանակներ ինչ որ մարդիկ են ծնվել, ինել ինքը գտել է արցախահայության մեջ արցախցիներից, որ ինչ որ մարդիկ են ծնվել,
որ կարողացել են այդ փողի զոհ դարած այդ 1000 դրամանոց այդ սրիկաները ժողովրդի մեջ պարակտում մցնել, որ գանք, որ ասում է այդ անորոշության, որ ասում է այս մեկը ոչ որ հեշտ է տենց իրավիճակում այդ իրենց ծրագրերը իրականացնելու համար։ Դրա համար Արցախահայությանս ոչ մի վախել չի բանանում, այսօրվա իրավիճակում էլ ասելու եմ, սիրելի Արցախահայի, առաջնագծում միշտ եղեք պայքարի, Բագրատ Սրբազանը մեր, որ ասում են, ժողովրդի մենակ Արցախահայության չի, բայց ես որ արցախցի լինելով ասում եմ, Բագրատ Սրբազանի մենակ հավատեք, ու այդ շարժման բոլոր միջոցառումներնա, թե բոլոր ինչ որ կազմակերպած տարբեր տեղերա, միշտ եղեք առաջնագծում։ Մենք պայքարով ենք հաղթելու ու այն մարդկանց, որ ունի մտավախություն, իշխանության մասին եմ ասում, դա պարտություն է, վախը դա պարտություն է, եթե մի մարդ արդեն սկսում է վախով, մարդկանց, որ ասում է, ինքը ուրեմն պարտված է։ Դրա համար մեր այս ժամանակաշրջանում այս շարժման հետ կախված բոլոր քայլ առ քայլ, որ գնում ենք, ինքը գալու է հասնի իր նպատակին։ Կա ժամանակներ, կա պրոցեսներ, կա, որ ասում է, ինչ որ բաներ, կձևավորվի, մոտակա ժամանակներում կձևավորվի, ինքը իրանով կգնա, որ ասում է, բայց Արցախայության հետ կախված ասում եմ, մի վախեք, մեզ կորցնելու, վախելու բան չունենք, մենք ունենք հայրենիք կորցրած, մենք պիտի հետ վերադարձի մասի մտածենք, մենք պիտի ուժեղանանք ստեղ, բայց առանց ուժեղ Հայաստան մենք այդ հույսը հավատը չենք կարա պահենք։ Ու Արցախի իշխանության մասին էլ ասեմ, արձագանքեք, խոսեք, որովհետև Արցախի հիմիկվա իշխանությունը, պետականությունը, ինստիտուցիոնալ ստեղ պահելը, որ ասում եմ, մեր համար դա միած սիմվոլ է, սիմվոլի նման բան է, որ մեր մեջ հույսը կորած չի։ Դրա համար Արցախի իշխանությունն է, թե պատգամավորներն ազգային ժողովի հետ կախված, մեծամասնությունը չեն մասնակցում։ Ասեմ, ես մի հատ հարցով անդրադառնամ դրա, ինձ մոտ հարց է ծագում մեր նախկին պետնախարարների հետ կախված, բացի պետնախարարների, ուժային կարուսների ղեկավարների հետ էլ կախված, այն մարդիկ, որ Արցախում այս ժամանակ, այս ծանր ժամանակները վերջին այդ Արցախի հետ կախված, որ տարբեր մտքերով, տարբեր բարերով, տարբեր հայրենասիրական բաներով խոսում էին Արցախահայության ժողովրդի հետ, հանրության հետ, բայց այսօր չեմ տեսնում ես դրանց։ Չկան, որովհետև ես անվանում եմ դրանք են սպեկուլյանտներ, դրանք են պաշտոնում նստած են եղել փող աշխատելու համար մենակ, իրանց շահերը պահելու համար, բայց կա մի մաս, որ ակտիվ մասնակցում է, ես դա ուզում եմ առանձնացնեմ։ Ես անդրադառնում եմ այն մարդկանց մասին, ով հիմիկվա օրում թաքնված վայելում են երևի այդ, որ ասում է, թե ոնց են թալանած, թե այդ, որ ասում է, այդ ժամանակում իրանց ձեռով մինձևի ապահովել են իրանց կյանքի, որ ասում է, որակը լավացնելու համար, թաքնված, գորած, որ ասում է, խայտարակ ձևով իրանց վրա ապրում են, կամ էլ չգիտեմ որ ցա կոչում այդ կյանքի ապրելի ձևը, բայց մի մասն էլ կամ որ մասնակցում են, մենք պիտի դա էլ առանձնացնենք, որովհետև Արցախահայություն հասկացողության մեջ էլ կա խնդիրներ։ Մենք Արցախահայություն իմաստը բառը, որ ասում ենք, գործում ենք այդ բանը, բովանդակային միտքը, դա տարբեր հասկացողություն է, ժողովուրդ չիմանակ, թե մեր մեջ էլ չկան, կան սրիկաներ, որոնք Նիկոլի ձեռով, որ ասում եմ, ստվերային պրոցեսների մեջ փորձում են ինչ-որ ստեղեր, ոնց որ դեղ են եղել, փորձում են Արցախահայության մեջ, թե վախ մցնել նա, թե ինչ-որ գործողության պրոցեսների հետ կախված խանգար են այս մեկը մյուսը, բայց չհավատակ, այդ մարդկանց մենք պիտի միշտ բանանենք, մեր ուժով խոչընդոտենք, իրանց էլ ընթացքի ժամանակ ես անուններ էլ կտամ, կգա այդ ժամանակը, այդ անուններն էլ կամփոփենք, հլա ժամանակն է պայքարելու, որ ասում է, վերակաղնելու, ունենալու ուժեղ Հայաստան, ուժեղ Հայաստանի համար ունենալու, մենք պիտի ունենանք ուժեղ ղեկավար, մենք պիտի մեր ղեկավարով հպարտանանք, մենք պիտի մեր ղեկավարով, որ ասում է, ամենտեղ մենք դա է մեզ ոգեշնչում, ուժեղ ղեկավար, ուժեղ Հայաստան ալնելու, եթե չունենանք այս սենց հատ-հատ մաս-մաս սենց բաժանելով, որ ասում է, սենց ծախելով, դավաճանելով, ծախելով գնալու ենք, որ ասում է, ընկնենք վաբշե անդունդը։ Ու ստեղ երկու բառով էլ սփյուռքահայության մասին եմ ուզում անդրադառնամ, որ ասում է, առիթ ծոգտվելով, սփյուռքահայությունն էլ այն մեր սփյուռքահայում գտնվող այն ուժեղ անձնավորություններ, ուժեղ մարդիկ, թե փողատեր, թե բիզնեսի հետ կախված, ալիգարխների հետ կախված, թե տարբեր մշակույթի, թե բոլոր այն մարդկանց ես ասում եմ, եթե այսօրվա իրավիճակում դուք չկաք,
ընդհանրապես ուրեմն դուք իրավունք էլ չունեք Հայաստան գալու։ Եթե դուք այսօրվա իրավիճակում չկաք, դուք հերվից խորհուրդներ մի տվեք ու մի խոսացեք, որ Հայաստանի մասին, հայրենասիրության մասին, բոլորի, որ ասում եք, կեսագրությունը նայում ես, բոլորը լավ կյանքից չեն գնացել Սփյուռքում ձևավորելու իրաց կյանքը։ Հիմա այս պայքարը ձեր համար մեծ հպարտանալի պայքար է վերակառնելու, որ ասում եմ, դրսում էլ ձեր հայի պատիվը, հայն թասիբը պահելու, բարձր պահելու համար։ Հոմենակ այս ժողովրդի ճակատին չգրած, որ իրանք պայքար են, հաղթանակ տանեն, կռվեն կամ ես մեկ եմ ուզ, աջակցեք, բաց աջակցեք, թաքուն պետք չի ինձ մտքերով խոսելով ես մեկ եմ ուզ։ Ինձ էլ ունեմ ահագին շրջապատում սփյուռքահայության ներկայացուցիչներ, առանձնապես ես իմ որպես, որ ասում է, իմ շրջապատի հետ խոսում, դա բոլորին է կոչում, առանձնապես ես իրանց եմ ասում, մի գրեք, մի զանգեք, խորհուրդ մի տվեք, կարող եք օգնեք, կարող եք աջակցեք, արեք, չէ, ուրեմն այս ժամանակը շրջանից հետո թե այս ընթացքում էլ ընդհանրապես ես հաշվառում եմ, որ տենց սկի մարդկանց էլ ես չեմ էլ ճանաչում։ Այսի հզոր պայքարա, այսի պետքական պայքարա, այսի պատմական ժամանակները ինքը ստիպում է մենք որպես մարդ լինել, հայ լինել, բոլոր աշխարհի տարբեր երկրներում, տարբեր տեղերում ման եք գալիս, խոսում եք, շփվում եք, ունեցեք կամք, ունեցեք, որ ասեմ, ուժ, ունեցեք մի ձևի հայ զգալը, հայ լինելը, դա խոսքի բարերով չի, երկրից է սկսում, քո հայրենիքից է սկսում։ Ստեղ ոնց որ քո հայրենիքը լինի, դրսում էլ դուք տենց էլ նույնն էլ ապրելու եք։ Նույն ձև էլ ստեղ ոնց որ հայրենիքը լինի, մենք թե Արցախահայությունը, թե հայ ժողովուրդը մեծ ձև էլ քայլելու ենք ու ապրելու ենք ու որ ասում է գնալու ենք հասնենք բոլոր մեր նպատակներին։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Սայլյան հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ այսօր իմ զրուցակիցներ վերածնվող Արցախ շարժման համակարգող հայկական աշխարհ հասարակական կազմակերպության ղեկավար Անաստաս Իսրայելյանը։ Ստեսություն։